Վերաստված իր ստեղծած մարդուն ձնակեցրեց բարօրության դրախտում, որպեսի մշակի և պահպանի այդ։ Սիրելի հավատացյալ իրեր և եղբայրներ։ Այսօր առաքելական մեր սուրբ եկեղեցին նշում է բուն բարեկենդանի տոն։ Օրը խորհրդանշում է դրախտը, որ ստեղծեց Աստված և այնտեղ բնակեցրեց մարդը։ Սուրբ Գրիգոր Թադևացին դրախտի արարումը և այնտեղ մարդու բնակեցնելը նմանեցնում է մի երևույթի, որ մեծատունը երբիտի մի հյուր ընդունի, նա տունը մաքրում, կարգի է բերում, զարդարում և գեղեցիկ ու համեղ կերակուրներ պատրաստում և այնտեղ հրավիրում իր լավ հյուրերի հյուրասիրելուց։ Եվ հենց այդպես էլ արեց Աստված, որ արարված մարդուն բնակեցրեց դրախտում և նրան տվեց ամեն ինչից օգտվելու և վայելելու մեծ հնարավորություն։ Բարեկենդանի արմատները սիրելիներ շատ խորն են և գնում են մինչև նախաքրիստոնյական շրջան։ Որտեղ բարեկենդանը մեծ տոնախմբություն էր, որը նվիրված է գարնան գալուն և կատարվում էր փետրվարի վերջ կամ մարտի սկիզբ և այս ամբողջը մի տեսակ հողի աշխատանքի, գալիք, գյուղատնտեսության, բերքի, բարիքի հետ կապված այսպիսի տոն էր, որը նաև իր մեջ ուներ ժողովրդական տարբեր տոնախմբություններ, որ Հայաստանի, պատմական Հայաստանի տարբեր անկյուններում կատարվում էին դրանք։ Բայց ավելի ուշ դեռևս նախաքրիստոնյական շրջանին որոշ հատկանիշներ տոնակատարության բարեկենդանի տեղափոխվեցին Նավասարդյան տոներին և դրա հետ միասին նաև Ամանորին։ Բայց սիրելիներ, քրիստոնեության ընդունումից հետո Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, երբ կանոնակարգում էր մեր եկեղեցու տոները, ինքը Նավասարդյան և Ամանորյա այս նմանատիպ տոնակատարությունները բերեց և զետեղեց բուն բարեկենդանի տոնի մեջ, որպես դրախտի խորհրդանիշ և այդ օրը հնարավորություն տրվեց մարդկանց ուրախանալու և ծնծալու։ Եվ գրեթե երկու շաբաթ Սուրբ Սարգսի տոնից հետո մինչև բուն բարեկենդան տոնվում էին տարբեր մրցույթներով մարզական և տարբեր մշակութային միջոցառումներով և կերակրատեսակներով։ Եվ մեր եկեղեցու վարդապետներն ասում են, որ բուն բարեկենդանին կերակուրի այսքան տեղ տրվելը հիմք ունի նաև հին կտակարանից, երբ Աստծո հրեշտակները եկան և Եղյա Մարգարեին ասացին, թե վեր կաց կեր, որովհետև երկար ճանապարհ ես գնալու, և նա հետո 40 օր քայլելով հասավ մինչև Կորեբ լոռան։ Եվ ահա այս տոնակատարությունները շարունակվում են, որովհետև դրախտի խորհուրդն է, որ մեզ մեկ անգամ ևս ցույց է տրվում, թե մենք ինչ հրաշալի վիճակի մեջ էինք, որ հետո մենք կորցրեցինք։ Եկեղեցին նույնպես մեր հայրերը անվանում են դրախտավայր, որովհետև եկեղեցին շատ նման է փրկության նավին, փրկության տապանին Նոյի, որտեղ մարդիկ հավատքով հավաքվում են և իրենց բարի գործերով փրկվում։ Եվ ահա երբ մենք պատարակի ենք և ավոտքի, մենք հենց այդ գեղեցիկ դրախտի միջավայրն ենք ձևավորում, որ կար
Ադամի եւ Եվայի մոտ մինչեւ նրանց մեղանչելը։ Բարեկենդանի այս ուրախ օրը, սիրելիներ, նաեւ հայ գրականության մեջ արծարծված է։ Շատերդ կարդացել են Խաչատուր Աբովյանի «Վեր Հայաստանը», որը հենց սկսվում է բարեկենդանով, ու մենք տեսնում ենք հայոց աշխարհի մի բնակավայրում, քանաքերում, ինչպես է ժողովուրդն արթնանում հում բարեկենդանին, ինչ ծիսակատարություն էր կատարում, ինչ մթնոլորտ և միջավայր էր տիրում հայոց յուրաքանչյուր հատվածում, որն սկսվում էր եկեղեցով, տնով և տարբեր առարողակարգերով։ Բարեկենդանը երբեմն նաև մարդիկ շփոթել են մի բարի կենդանություն անելով, մի բարի գործ անելով, որ երբեմն ասում են՝ դու հո բարի կենդանը չես։ Եվ ահա սրանից էլ վերցրած արդեն մեծ Թումանյանը գրեց բարեկենդան իր հեքիաթը, որտեղ արդեն ներկայացրեց նաև մարդկային հենց այդ միամտությունը, որ կա մեզ մոտ, որ մենք երբեմն տոնը նույնացնում և մարմնավորում ենք մարդու հետ։ Եվ դա իհարկե իր մեջ ունի իմաստ, որովհետև բարեկենդան նշանակում է ուրախություն, ցնծություն, բարի կենդանություն, որովհետև ամհոգ կյանք, հենց այս ամենը, ինչ որ մենք պատկերացնում ենք դրա։ Բայց կարծեք, թե մարդու այնքան էլ տրված չէր վայելելու այդ դրախտային կյանքը, որովհետև ստեղծված լինելով նաև հողից, լինելով նաև մարմին, նա կարծեք, թե նաև հակված էր դեպի մեղքը, և այստեն այստեղ գալիս է երկրորդ հատվածը, երբ Աստվածաշնչում նույն տեղում քիչ հետո ասվում է Աստծո պատգամը, որ Աստված ասաց Ադամին և Եվային. «Դրախտի բոլոր ծառերից կարող եք օգտվել, բայց բարու և չարի իմացության ծառից չուտեք, որովհետև երբ ուտեք, դուք մեռնելու եք»։ Եվ ահա հենց այս պատգամը, որ արգելում է բարու և չարի գիտության ծառից օգտվել, մեր եկեղեցու հայրերը և նաև հնում համարեցին որպես պահքի առաջին պատվիրան։ Եվ Բարսեր մեծ հայրապետն ասում է, պահքը դրախտում օրինադրվեց և այն հասակակից է մարդկությանը։ Որքան մենք կանք, այնքան նշանակում է պահքը եղել է և կա։ Մենք երբ արդեն պիտի վախվանից մտնենք պահքի մեջ, սիրելի հավատացյալ ուրեն և երեխաներ, պիտի անպայման իմանանք, որ մեր եկեղեցին պահքի 180 օրեր ունի, որոնցից 120-ը 3-40-որդական պահքերն են, իսկ 60-ը օրապահքերը։ Օրապահքերը հիմնվեցին առաքյալների կողմից և արդեն գյուրեղ Երուսաղեմացու կողմից ավելի ամրապնդվեցին, և ապա արդեն Նիկիական ժողովում վերջնական իր հաստատումը ստացան։ Եվ սրա հիմքը հետևյալն է, որ հին հրյաները նույնպես 2 օր էին պահում պահքը, 2 շաբթի և 5 շաբթի։ Եվ սրա հիմքը նրանում է, որ 2 շաբթի մեղանչեց Եվան, իսկ 5 շաբթի մեղանչեց Ադամը։ Մենք քրիստոնյաներս այս 2 մեղանչումներն ընդունելով 4-շաբթին և Փաթորը հաստատեցին պահքի օրեն, որովհետև 4-շաբթին մեր Տեր Հիսուս Քրիստոսի մատնության և չարչարանքների օրն է, իսկ ուրբաթը խաչելության և թաղի։ Եվ ահա 60 օր տարվա մեջ օրապահք են պահում են 4-շաբթի և ուրբաթ օրեն։ Մյուսը 40-օրթական այս 3 պահքերը
մեր ներսես մեծ հայրապետը վերցրեց դրանցից, պահեց Սուրբ Զատկին նախորդով այս աղուհացի պահքը, իսկ մնացած երկու պահքերը այլակերպության և Սուրբ Ծննդյան 40-տականները դարձրեց շաբաթա պահքեր, որպեսզի մարդիկ չձանձրանան, և ահա մենք ունենք 17 շաբաթա պահքեր նույնպես, որոնք նվիրված են տարբեր տոներին, և իրենք այդ պահքի սկսելու նախորդ կիրակին նույնպես տոնում են բարեկենդան, բայց այս կամ այն տոնի բարեկենդան, իսկ Զատկինը մնաց որպես բուն և մեծ և հիմնավոր բարեկենդան։ Սրա հիմքը իհարկե գալիս են նույնպես և հինգ տակարանից և մեր պատմությունից, որովհետև ասվում է, որ Ադամը երբ դրախտից դուրս դրվեց իր մեղքի պատճառով Եվայի հետ, դրանք հինգ օր ոչինչ չկերան, որովհետև չգիտեին ինչպես ուտեին և ինչ ուտեին։ Եվ այսպես հնգորյա պահքերի հատված կա, որ հասնում է մինչև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, որ արքայական ընտանիքը մկրտելուց հետո 5 օր պահ կրճակեց, որ այսօր կոչվում է առաջավորած պահ։ Մյուսը 40-օրյա պահը, որ գալիս է նույնպես հիմքը, հիմքը տակարանից, բայց մեզ այդ ամբողջը նորովի ներկայացրեց արդեն մեր տեր Հիսուս Քրիստոս։ Հիսուս ծնունդից իր 40 օր հետո իր ծնողները Հիսուսին ընծայեցին տաճար։ Հիսուս մկրտությունից հետո 40 օրեր անապատում ենթարկվեց փորձության։ Հիսուս փրկիչ հարությունից հետո 40 օր շրջեց երկրի վրա և հետո հավարձվեց։ Ուստի Գրիգոր Աստվածաբանն ասում է. Քրիստոս իրենով պատվեց մեզ իր արարածներիս, իր ծննդյան, մկրտության և հարության։ Փրկիչը իր տաճար ընծայվելով, սիրելի հավատացյալներ, մաքրագործեց անեծքը մեզանից և մեզ ընծայեց տաճարին։ Մկրտությամբ, որ մեզ հնարավորություն տվեց մկրտվել, վերստին ծնունդ տվեց, որ մենք մինչև մահը Սուրբ հրեշտակների պահպանությամբ շարունակում ենք մեր բարի գործերով և աղոթական կյանքով ապրել այս աշխարհում։ Երրորդ, հարությունից հետո 40 օրերով մեզ տվեց հույս և հավատ, որ իր երկրորդ գավստյան ժամանակ մենք էլ հարություն ենք առնելու և համբարձվելու ենք ու մյուսների հետ միասին ամպերով ընդառաջ ենք գնալու մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսինքն 3:40-ներով Քրիստոս մեզ տվեց կյանքի նոր և վերստին կյանք ունենալու այս գաղափարն ու հավատը։ Դրա համար մեր հայրենն ասում են, մենք թաղման ծեսի ժամանակ կամ հոգեհանգստին և գերեզմանում ավետարան ենք կարդում Շիրիմի մոտ, մենք այդ ավետարանը կարդում ենք, որ երբ Քրիստոս գա, մեռերները լսեն Աստծո ձայնը և հարություն առնեն ու գնան նրա ետևից։ Սիրելի հավատացյալ ուրիշ և եղբայրներ, պահքը բացի իր կերակրատեսակներից, որ այդ մասին չեն խոսելու, դուք ավելի լավ գիտեք, որտեղ ամբողջությամբ բուսական կերակուրներն են, բայց կարևորը անշուշտ այստեղ մեր հոգևոր պահքի, մտքի պահքի և բարի գործեր կատարելու խորհուրդն է։ Եվ ահա դրա համար Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, մենք շատ անգամ գարանմիշ չենք ուտում, բայց միմյանց միս ենք ուտում, իհարկե պայմանական կերպով ասելով, որքան կարևոր է, որ մենք առաջին հերթին միմյանց հանդեպ ունենանք սեր և հարգանք, որն ավելի լավ է, քան կերակուրի այս կամ այն տեսակը ուտել չուտել։ Եվ ահա սիրելիներ, մեծ պահքի մեջ շատ փոփոխություններ են կատարվում,
որոնք որ դու պիտի իմանաք։ Նախ փակվում է եկեղեցու դուռը։ Հնում որտեղ կային գավիթներ, եկեղեցու դուռն էր փակվում եւ այլևս ժողովուրդը գալիս էր պատարակի մասնակցելու կիրակի կամ մյուս օրերի արողությանը լինում էր գավթում։ Այսօր մենք փակում ենք վարակույրը, որը խորհրդանշում է Ադամի եւ Եվայի դրախտից դուրս գալը, որ Աստված նրանց հանեց դրախտից։ Երկրորդը, որ պատարակ չի մատուցվում, բացի շաբաթ եւ կիրակի օրերից, եւ եթե այդ ընթացքում լինի Տերունի տոն։ Ինչու չի մատուցվում, որովհետև այդ ընթացքում մենք ապաշխարության մեջ ենք եւ չենք կարող պատարակ մատուցել եւ ավետարան չի ընթերցվում։ Այդ ժամանակահատվածում ընթերցվում է սիրելիներ միայն 5 կտակարանի մարգարեների կողմից, մարգարեներն են ընթերցվում այդ օրերին, որովհետև ավետարանը մեզ համար փակ է, մենք պատրաստ չենք ապաշխարության շրջանը ավետարան ընթերցելու։ Այդ ընթացքում մեծ պահքի, որ վաղվանից պիտի սկսվի, նաև չի կատարվում հոգեհանգիստ։ Որովհետև մենք գտնվելով ապաշխարության մեջ եւ վարակույրը փակ է, եւ մենք չենք կարող խնդրել Աստծուն ուրիշների հոգու փրկության եւ խաղաղության համար։ Միջնորդ չեն կարող հանդիսանալ, որտեղ մենք մեղքի եւ ապաշխարության մեջ ենք։ Մյուսը, որ դա տեղի ունենում, պատարակը կատարվում է փակ վարակույրի հետևում եւ պատարակը մատուցում է միայն առանցին քահանան։ Վարակույրը չի բացվում եւ մենք չենք հաղորդվում, ողջույն չենք ստանում, որովհետեւ մենք գտնվում ենք մեղքի եւ ապաշխարության մեջ։ Սրահին եկեղեցու հայրերը գնում են հետեւյալ, որ ինչպես 5 կտակարանում, երբ մարդիկ մեղք էին գործում, Աստված նրանց հետ չէր հաղորդվում, այլ հաղորդվում էր անհատների միջոցով, ինչպես որ Մելքիսեդեկի միջոցով, որպես քահանայապետ, ինչպես որ Մովսեսի միջոցով էր հաղորդվում, ինչպես ավելի ուշ Սամվել Մարգարեի միջոցով։ Մի մարդ էր ընտրում Աստված, մի Մարգարե, մի առաջնորդ, եւ նրա միջոցով հաղորդվում էր մեղավոր մարդու հետ։ Այդպես էլ պահքի շրջանին մի քահանապատարակ է մատուցում, մենք չենք մասնակցում դրան, որովհետև մենք գտնվում ենք ապաշխարության մեջ։ Եվ կարևոր հատվածներից մեկը, սիրելիներ, որ պահքի ընթացքում լավագույն պատգամը, որ կարող ենք բերել, դա նոր կտակարանի ընթերցումն է, որ Հիսուս ասաց, երբ որ դու մի ծոն պահեք, կեղծավորների պես ձեր դեմքը մի ծրմրեք, որպեսզի մարդիկ տեսնեն, որ դու պակի ու ծոմի մեջ ես, այլ ճիշտ հակառակը, յուղեք ձեր մազերը եւ անուշահոգություն ներգցեք ձեր վրա, եւ դուք ձեր ներսը պատրաստեք եւ ոչ թե մարդկանց երևացեք։ Ահա եւ մենք, սիրելի հավատացյալներ, հենց այդպես են պիտի լինենք, որովհետև մեր այսօրվա պատգամը դա է, որ պահքի այսօրերին ավելի բարի լինենք եւ ավելի ողորմած, որովհետև մարդը, սիրելիներ, նման է մի քաղաքի, որ գտնվում է երկու թշնամական պետությունների բանակների մեջտեղում։ Մեկ այս բանակն է ցանկանում գրավել այդ քաղաքը, մեկ մյուսն է ցանկանում գրավել։ Եվ այդպես է միշտ մեր կյանքում, որովհետև մենք ունենք հոգի եւ մարմին։ Մարմինը ձգտում է իրենը եւ հոգին ձգտում է իրենը։ Որքան մենք պիտի ուշեր լինենք, որպեսզի մեր հոգեոր կյանքը, որ մեր քաղաքն է, կարողանանք պաշտպանել այդ բոլոր հարցակումներից եւ մեր հոգին պահպանել խաղաղ եւ ամբրթով, եւ պահը օգնում է դրան։ Եվ կարևոր է, որ այս
մեծ պահքից առաջ հենց այս գեղեցիկ օրը սիրելի դեր, մենք ձևավորենք մեր հոգին որպես մի դրախտավայր, որովհետև լավագույն տեղը, որ մենք կարող ենք շատ անգամ աղոթել, դա մեր ներսն է, երբ կարող ենք ձևավորել մեր հոգու և մտքի մեջ մեր հոգու խորանը, և ծնրադիր այնտեղ աղոթենք և մոմ վառենք, որովհետև կազմ հարկավոր է միջավայր ձևավորենք այդ հոգևոր միջավայրը, և մի տեսակ Աստված լինելով համաշխարհային գրականությունից պիտի ասեմ, որ այն տպավորությամբ ապրելու, որ կարծեք նորից մի հնարավորություն է տրվում ապրելու, այնպես պիտի ապրեինք, երբ մենք մի դիպվածով փրկվեինք մահվանից և փորձեինք նոր կյանք սկսել, ինչպես էինք ապրել, փորձելու ենք անել ամեն ինչ, որպեսզի բարի լիներ, ողորմածություն լիներ, որպեսզի ու չենք հասցրել ասել ներողամիտ եղիր, մենք ասենք ներողամիտ եղիր, որպեսզի մենք կարողանանք ասել ու չենք հասցրել, որ մենք սիրում ենք ձեզ, մենք մեր սերն արտահայտենք, եթե չենք հասցնել մեկին օգնել, մենք կարողանանք ձեռքը մեկնել և օգնել նրան, այս զգացումներն են, որ այսօր բուն բարեկենդանին պիտի համակի մեզ, որ մենք կարողանանք մտնել մեծ պահ և այդ պահքի մեջ ձևավորել այն հոգևոր միջավայրը աղոթական, որ գալիք շաբաթներին մեզ պիտի տանի դեպի Քրիստոսի Սուրբ Հարությունը, և մենք արդեն պատրաստ լինենք թե հոգով, թե մարմնով և թե մտքով այդ հրաշալի օրվան։ Թող Աստված ուժ ու զորություն տա ձեր սիրելի համատացյալներ, որ պակի այս օրերը զորանալ հոգով, ձեր աղոթքներով ու բարի գործերով, և մեր հայոց աշխարհը գեղեցիկ ձեր աղոթքներով, բոլորի բարի գործերով ավելի գեղեցիկ դառնա, և հայոց Սուրբ եկեղեցին ամուր և իր ժողովրդի հետ հզոր դեպի նորագույն ապագաներ, այժմ և հավիտյան ասպասիտելին։